Yok. Bağırıp gel hagi diyor kovu tutuklu bulmak ego tv arkum tege dona ve kaymeka humorik anı pakak engeyiyor. Bağırıp bölerin. Uyca kovu zan eka anımeka şey. Video ek video ni marikum enkana pek çiğere. Kaysen kiyar anginakan hakek. Yo, yani ya ki canım şu an abi rakın evi banuni abi rakıyor. Բոշը մնգերների կոմից ես կոմենք կոմ տալու ենք այդ հարցերին պատասխանելու ենք անգեր ճողու երկուատ հարցերին տալու ենք Կե, ով ասկում առաջին է Հե, կանոր դու ես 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 թողում եմ բերը կուրա, սկա Անգերույի ունեք թե չունեք, անգեր։ Դե, ուրած, մեզ չի որ ունեմ, այս է նենցի չի որ չունեմ, մի մաստատ է, դեմ որ ասկն ասկ, ընգերույի չի ախպես, իրա ձաղշիկ ասեմ սեմ։ Հայ, դեղա, չունեք, դա, պարը։ Ախպես, ես, ունենալը Ya brat, ես սենց ասեմ քեզ իր ասկցի, ինգեր աղջիկ կա։ Հա։ Բայց ինգեր ուրիշ չի, ջոքիր։ Հա, բարը, լավ։ Հիմա ասեմ մեկ հակ։ Որը պատահել է բոլորի հետ փոքր ժամանակ։ Եղել է ոխորքի պապա գու պապա կանի ճղանակներ։ Հա։ Ոքերի մի ամիս կոմպի գրկի։ Չէ, ախպեր, մի ամիս կոմպի պապա սնձի չի զրգել վաբշե։ Բապշե կոմբիկերի չիրակ է Հա, լավ, երկրորդ հարցը արդեն երկրորդը ես կտամ Հա, գրեք տարի Քանոր ես այն բախտ կայնատու պիկի առաջ Հա Հետ դուն չի մարսելու, ես մի անգամ ինձ սկզբից ձեզի ասեմ Լավ, նույն հարց ախպեր Ընգերուի ունես կամ սիրած աղջիկ կամ պրոստը ոչմ լավ Ախպեր, դու անգի դու պիկի առաջ չես կանգնացնում որովհետև Եկեք հակիկ հոգներ եմ, բոյին ասեր եմ ու երբեք մեկ անգամ ասում եմ, չունեմ սրակ աղջիկ, չունեմ ընկերուհի, բայց ապագայում ուզում եմ ունենամ ընկերուհի, չոգի։ Ախպեր ես մենք կճարեն, դու դյար խային եղի, աշմ, լավ, հետի առաջի արձ, մնում է երկրորդ հարցը տամ։ Ախպեր ունես, չէ հարազար։ Ունեմ։ Պապայց հետ ես ամենամոտիկը, թե հարազատ աղբուր է։ Ապե, եկի գրջով տուպիտ է աչկանակի իմ, մեր չգիկը մի ճաղտեմ, որև եկը վերկուրներ իմ հարազատներն են։ Ախպեր ես ես գիտեմ, որ երկուսներ կու հարազատներն են, կու ամենամոտիկ մարդիկ են։ Հա։ Հատ վրեմն ես սենց ասեմ, իմար որ ընձի ասեն խոսկի Հա Ամենա մոտիկ անունը ընգերոչ, անուն սետան, ու ասեն խոսկետ ընգերս թե պապաս, հերս Հար, որ ոպշմ պարզար կասեմ հերս, դետի պա Հա, կո լավ, հիմա ես եմ կելի տարի Հա Ինչ հատկամ Լավ, կեն Երել է, որ կյանքիք մեջ, գոր եմ մի անգամ մամեք մարդի ուքին նվեր անեք։ Ախ, չի էլ եղ վեր։ Երել է, արդակ անգերտ կեք ասում։ Համայիշը բանում նիլա, բայտով ի։ Հա, վիսկ երել է, էսի հարտը չի էլ է։ Երել է, որ խոգի հումարի չարուկի պապեք նվեր անեք։ Գժվար արա։ Չէ եղե, չէ։ Չէ այ ախիր բայքի է։ Ուրա։ Ասենք իրա շնորավոր է լեմ, բայց մեզ կոնգրետ նվեր բան չէ։
Լավ գույս կարի։ Ահ, ձերս բարի գնացարա, լավ մի ես եմ իմ հերտ, նա։ Ա, ես ինչ հարստամ։ Ախ, եսի, նու, ազնագանա, բայց էտ կարի են։ Ինչա, պապայի դանում ես ենց ասեմ։ Ա, եկի է բապշա անգինական, չի գագիկ։ Ինչ? Գագիկ։ Գագիկ։ Այո։ Երկրորդ հարցնել իսկ նյամ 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 նյամ, մամայի դանն է։ Ա, գոհար է։ Գոհար։ Գոհար, ա, գոհար։ Գոհար, պրոստ, լավ, բանան ենք, իմ հերտն, հա, չէ, կու հերտ։ Ուրեմն այ, հենք ասեմ, էղերա, որ քո դու ունեք հարեք փոքր քույր։ Հա, ունեմ։ Էղերա, որ քույր կնենք ճղանակնի, որ ասենք փեգավ անգերը հեկևիս։ Հավ պելիկան չի են է, պիզվան արա։ Հավ, հիմա մկակ եմ է էրի թարկ կամ։ Հավ, հիմա այ, քոմ, հիմա այ, մանկությանըք, ամենախիրակեր մոնք ասեմ, ամենախիրակերը բանը, որ մինչև իմա հիշում եք։ Ուղղությանը սանը հեստանը մինչև իմա հիշում եմ։ Հա, որ մինչև իմա նարվ եք, մինչև իմա հիշում եք։ Ախպե, դե, սենց ասեմ, փոքր վաղտս վերջանամ չեմ իշեմ, մուլտիկ եպ եմ նաև, մուլտիկ Կաղ այդ կմը վանցնիրուծ է մերը, մի աթե դա կշկիր բանա է խեք, այն է մեր գրոպենայի նորից անձլ եմ։ Հավ, հիման գու եք տավի։ Հավ, մի ես եմ տալում։ Ամենասի ազտ մուլտ վիլմի հերոսը։ Մուլտ վիլմի հերոսը։ Ամի բակ հա� Հիակ էր մուկիկ ակամ մուկ էր ոկը։ Հա? Ակարա ավերավախի հիակ էր մուկ վիմ ակամ մուկ էր ոկը մուկիկը։ Ախպել չէ ես հենց էդի պիտի ասեմ, որ կեզի պիտի կարնսնեմ դու պիտի առաջ։ Հավ ախպել, կանի որ ես ավտոն է հիար եմ ակեն գոմկեքի։ Տաշկի մուկի կվապշի, ով ակեք էր։ Տաշկի արա։ Հա։ Եղ ոկով կեքրա տաշկի մուկի կա, ով նիչև են արմա, ով կեքրա տաշկի մուկի կա, կամ էք էր գնի պայուր։ Հա, դրանց երկու ատ։ Լավ, բապշեմը մի երկրորդ հարցը պետք ատամ։ Հա։ Քու ամենասիրած գրողը, հայ գրողը։ Ույո, իսկրերի պրակարակեր, այլ ռավերի։ Հավեր արա, երբ բապսի է իսկրակը գրող չունեմ, բարգա ավախեն։ Արսա։ Չիշկա ժող ու գրեղ եք իսկրակ գրող չունեմ, բայք մի հատ իսկրակ գրող ունեմ, եթե Հովանեք կմանյան նա, բարվեքը բերա եկեքն է շատ եմ ուտարտոր եմ։ Այյ, ոնչ եմ խնդում եմ արա։ Հագուս է, ժող եկեք են գրող, մուկ հերող եկ եմ այլ։ Ուրեմ ժողով ուրջան է, սերիայի տակ եկեք էդո յալիքի մեջ ավակենք 15-20 լայք, � 20 լայք, սենց ասեմ, իշող ասեմ, ետե էդո յալիքի մեջ ես վիդյոյի տակ հավակի իմ միկիչ, պրինցիպի արձել, առա ես է պրինցիպս խոտրի, ռոշմ, ետե էդոյ վիդյոյի տակ հավակի 20 լայք, ես ես է խոսկ եմ տալեմ, իմ վիդյոյի մեջ ծույց Լավ, քուր։ Լավ, ես գիտեմ, որ դու ասկա սիրած գրող կունենաս, սիրած գրողը ովա։ Եախպեր սիրածս գրողը շատ կա, չեմ ասում շատ կա, եախպեր ոզովին սիմանաս մի էրկու հոգ եմ սիրում։ Լավ, այմա անկեղ կարխում եք։ Ասը հատանը։
Jau, kegi čia yra tokia dilema. Gav, jau, įmak. Čia, mes? Ha. Mes visi esam, kurio mirianų nėra esam, ir galvok jau mes įrima. Aha. Va, tai jau Silvia kapu dikėm. Aki, la, pasė. Įma, jeigu kakitam. Ha. Aspė, onkis kakumės. Ինքը արմի վարիան բացատրեմ Ալեք Խանոյանը շո արմատներով սենց պավիկս կոմից կալում անձի հոպար դենես չոր հարազատ բայց նու կալում այդ սենց ասեմ Հավ իմա գրեք տարի Ասա գրեք տարի Հա ես եմ տարում Քոս իրած Հա Սպորտսմենը Oh! Jelen brav, Jelud. Pavlis Khan... Im chyak dek mene? Jelen brav, Jelud, ekrek, čeká. Ale ješ Batman. Ba. Kus jad sportsmen ahojit Ak pokšu mene Vaja, jaka beg mene joge Vaja Rav Jogu dan kakum se jara Bole kek na jeru Pole gikek akiomi Bankumi kakumi akiomi gikek Aha Nu, inkrati ade sportsu mene Vaja, vaja Rav kakaj ame džana vajri, eku, mongar eku ankam mokuki ambas na ke eku ankam e tuke, imi mongaro, veri u haskera. Ha, barza, akpel miadeli ebiraz tartistam. Aha. Ku ame nasirat? Nisemes? Ha. A ku ame nasirat? Aga asko ikantzen gak egipak jara. Ze, la, ku amenaz idatz ahmer? Nain. Ku amenaz idatz, italatzi dira sandere, ergo oki. Bor, oma jara egitea. Aintzi, aintzi karak gara gara gendele. Meg ahmer, bide ergoa danuntaz, kap miat. Jara. Չոնը մախմ է ինչ ունգ է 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 մախմ է Nej, se jane, inke ma aha počagi, nej? Ikaki gerkane, ali ne jasa. To je, ah, 50 je otic kragi, ali si ta lagan gino ne dva, še šena, je? Pa kaj, kaj, kupi gerkane, neki pa je kaki čigam. La, vele, med ne čarcem bolo, še, dobro, si ta vab, še kupi gerkane, kaj ne dva. Je, kdo čarce tu? Jego kak, rád, ešte kam. Unes siak kerak anuhi, haj. Haj siak kerak anuhi, unes? Ede lesmesen jab. Ha. Miade las, ha? Akmen, haj siak kerak anuhi, unes? Dela sadvi? Ha, ahtik. Deha. Nina Khojamiryan, Marinka Khachaturyan ndekh, Toma... Nena... Lili Montra, Morto... Vokcha...
Ja, güvek kali. Sarcis prnu vidio, bdi prnu vesar čungenes. A. Prnu vazes? A jo, prnu vakem. Ko amena sirat? Brat salam pare. Vole, mama kak. Ay, mama kak, vaka ka pala. Yo, kau ramya makan banyak gang, kau gang mengat. Tapi kan kau pesan kau macam apa? Eh, kau kau macam gaya kau baca, kau baca kau parah. Nah, hai kau kau parah sa. Hai kau kau parah. Rab, kau macam kau macam apa? Eh, kau cari rab. Ayah, kau cakap jadi macam apa? Cepat nak kau harus ambil cek kan, aje? Ja, kaşa mey bir yekeka, yemeğe çabuk yukarı alalım. Haa, lan artık önce varsa, sıksetin yedört harcı, tam? Haa. Yedört harcı, edo esası, ah belli esası, bırakın kalmayayım kandalı. Aşa kayalım böyle. Sen tarzım dalım pesi. Kuvamın nasıl yazdın? Haa. Vás kde jsem měl jít házka nás? Kde nás jít ház? Multfilmy. Ha. Házka byl jít kumeš do bavor veda. Oh, máme kde multfilmy? Oh, boj máme jen jít. Jo, kde? Kde? Ana. Oh, kde? Eka yeka yavaka paha gibi. Kandıvar, kandık. Kandıvan galiz biz yemeye çalışırız, hiç konu kandatsın. Ya ya vay, yok kemek. Eka eşin çarını bu. Gayakken ancak umyanım eşek korasın. Bir çok amokas. Çıkırken biz yemeye çıkaya var keçe. Ape rab, pasam. Bizden açta. Bizden açta. Ape rab, eş video, eş. Eh, más ancas me ha caído esa, eco hacen tareas para que no. ¿Mi pausa esta vez? ¿Qué? ¿Qué esta vez? ¿Qué? De, ¿no te hacen la parte tú y ese tan, perdona? ¿Qué? ¿Yo? ¿Pasa? Es el abajo que vino en el caso, hay van en coro, porque no me ni, hay cofé gemelo. Բարչի եղ էր առակով վիդյոն նկարել վախ սկսել եմ բարեց ես ու կորալով մտել եմ, կոֆ են, դրեք, կալմ ենք, մտնմ ենք. Իսկ նույն բանը եղ էր ասկրի մի մեջ. Չէ, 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 ասպած ավելի բետարից ասել նը խաճակնքում եմ է Ay, ya jaca con el equipo va a pegar el topaje y ya jaca con que el topaje ahí. Brad, ¿no te vas a tu? ¿Es aquí a un lado? Rau, yo creo que es la visión para que me echaré para el campo. Rau, yo creo que es que es que me beso bien. Y es que güey, va a me quedar aquí con un carnaval aquí. Y me voy a comer aquí en la cama. Me quedar aquí con un chico para no querer ver. Én most zsoráljálik, de én zsoráljálik, kényi vigyen akarok embálni, majd kinkan, apika nem gyógultam. Vigyen, van pedig kászom, galibor. Rá, vaj, karagám, pedig. Bajan akarok, meg arik, én szerom, meg lelk, miak, meg gándak, vagy bács, csikornék, én vigyen vagyok. Kényi, gyakor van, már ékkanak, gyakor, során, ha gyógultunk, csak egy kukunk. Այողություն, բարի գիշեր, լավ մնացեք, ձեզ։